Սիրելի հայրենակիցներ, այսօր մենք ապրում ենք մեր պատմության ամենածանր օրերը, այո, սա արհավիրք էր, համազգային ողբերգություն, որի հետ չենք հաշտվելու, առանց Շուշիի, առանց ամբողջական Արցախի մեր ինքնությունը խաթարված է, բայց սա անշրջելի չէ, պետք է դասեր քաղենք, ներողություն խնդրենք, սխալները շտկենք, սխալները ընդունենք և շտկենք, նորից եմ ասում սխալները ընդունենք և շտկենք, եթե վիճակի չենք շտկելու, թողնենք այլեք դա անեն։ 44 օր մեր զինվորները անձնուրաց կռիվ են տվել, հերոսաբար, ամենասարսափելի անհավասար այս պատերազմում։ Պահել են, որքան հնարավոր էր, ու մենք ազգովի պետք է խոնարվենք իրենց առաջ, ազգովի պետք է խոնարվենք մեր զոհերի առաջ, որոնց կյանքով ենք պարտական, և ազգովի այսօր պետք է լծվենք մեր վիրավորներին կյանք վերադարձնելու համար։ Ես չեմ կարողանալու ձեր աչքերին նայել, սիրելի զինվորներ, ես երբեք չեմ կարողանալու ձեր մայրերի աչքերին նայել, որովհետև այո մեղավոր եմ, բայց ես ամեն ինչ անելու եմ, որ ձեր աչքերը բաց լինեն հաղթանակի համար, ես ամեն ինչ անելու եմ, որ դուք կարողանաք ձեր պարտությունից և մեր բոլորիս պարտությունից կորացած մեջ կուղել։ Ես չեմ կարողանալու ձեր աչքերին նայել, որովհետև այո մեղավոր եմ, ինքս մեղավոր եմ։ Եթե անգամ մարտի դաշտում եղել են դավաճաններ, ես եմ մեղավոր որպես իշխանության մի մասնիկ։ Ես եմ մեղավոր անգամ, եթե 25 կամ 26 տարի կամ 30 տարի բանակը թալանել են, էլի ես եմ մեղավոր որպես հասարակության մի մասնիկ, որը ժամանակին չի բռնել այդ ձեռքը։ Ես մեղավոր եմ և այս մեղքի բեռը կրելու եմ միշտ, ապրելու եմ ձեր մեղադրող հայացքի ներքո։ Եվ եթե այդ մեղքը կրում ենք, հենց այդ անսփոփ մեղքի զգացումն է, որ մեզ դրդելու է հաղթանակի։ Դրդելու է գործել և ճիշտ գործել, որքան էլ դժվար ու ցավալի է պարտությունը, պետք է ապրենք այսօր հանուն հաղթանակի, պետք է կերտենք այդ հաղթանակի ճանապարը, պետք է վերածնունդը կերտենք և հենց այսօր թույլ չտանք ներքին պառակտում, այսօր բացառենք բռնությունը, այսօր բացառենք արյունահեղությունը, մենք այսօր իրավունք չունենք ևս մեկ պարտություն կրելու, մենք արտաքին դաշտում ունեցել ենք պարտություն, մենք պարտվել ենք դիվանագիտությունը, բայց մենք այսօր իրավունք չունենք նաև թույլ տալու մեզ ներսում պառակտեն և հաղթեն։ Պարտությունը պետք է կրենք արժանապատվորեն, վերջացնում եմ, և գտնենք լուծումներ։ Այսօր ինձ շատերը մեղադրում են, թե չպետք է մանդատ վայր դնեմ, թե սա փախուստ է պատասխանատվությունից, ոչ, ես կրում եմ այդ պատասխանատվությունը, կրում եմ հավերժ, բայց պետք է շեշտեմ, որ վերջին օրերին հնարավորինս բոլոր քայլերը ձեռնարկել եմ լուծումներ գտնելու և վստահ եմ, որ այս պահին այդ մեկ մանդատը չի լուծելու այդ խնդիրը և ինձ համար այս պահին միակ ազնիվ ճանապարը հեռանալն է։ Հատկապես իմ դեպքում, երբ մանդատս վայր էի դրել պատերազմից առաջ, հատկապես իմ դեպքում, երբ պատերազմից առաջ էի դեռ հայտարարել, որ ունեմ սկզբունքների և արժեքների անհամատեղելիություն։ Եվ այսուհետ մանդատ պահելը իմ դեպքում աթոռից կարչել կլիներ։ Ես կրում եմ այս պատասխանատվությունը և հեռանում, բայց գործելու եմ հանուն մեր պետության և հանուն այն զինվորների, որոնց